Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական ընդգրկուն եւ համադրված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հանդիսանալով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության համար N զորամասի պայմանագրային զինծառայող դասակի հրամանատար ի պաշտոնե հնարավորություն ունենալով առնչվելու պետական եւ ծառայողական գաղտնիք կազմող տեղեկությունների եւ փաստաթղթերի հետ Օդնոկլասնիկի սոցիալական ցանցի միջոցով ծանոթանալով օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակից հանդիսացող անձի հետ եւ հավաքագրվելով վերջինիս կողմից իր օկտահաշվով 2022 թվականի հունվարից մինչեւ հունիսն ընկած ժամանակահատվածում կապի մեջ է գտնվել նրա հետ, որի ընթացքում վարչատրության դիմաց վերջինին հանձնել է իր զորամասի վերաբերյալ պետական եւ ծառայողական գաղտնիք կազմող տարբեր փաստաթղթեր, որոնք պարունակել են տեղեկություններ մարտական դիրքերի անվանումների, կապի անցկացման ուղիների, գումարտակի հրամանատարական դիտակետերի միջդիրքային հեռավորությունների, դրանց կահավորվածության եւ այլնի վերաբերյալ, այդ կերպ ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգության կատարելով պետական դավաճանություն։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական վարույթի շրջանակներում հիշյալ քաղաքացին ձերբակալվել է, տվել խոստովանական ցուցմունք։ Ես հանդիսանում եմ զինծառայող, ունեմ ավագ սերժանտի գոչում։ Համակարգվել եմ այդ պետության հատուկ ծառայությունների կողմից և վարչատրության դիմաց իրանց տրամադրել իմ զորամասի վերաբերյալ գաղտնի տեղեկություններ։ Մասնավորապես օտարերկրյա գործակալներին դեմ փոխանցել իմ զորամասի պաշտպանության գոտում գտնվող հրամանատարական դիտակետի կապի կազմակերպման սխեմը, ինչպես նաև այլ նմանատիպ տեղեկություններ և կոորդինատներ, որոնց դիմաց տարբեր որևի նրանցի ստացել են 2 անգամ 50 և 1 անգամ 100 դոլար։ Նրան ներկայացվել է մեղադրանք և միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կրկին հորդորում է զինծառայողներին զերծ մնալ սոցիալական ցանցերով կամ այլ եղանակով կասկածելի անձանց հետ ծանոթություններ հաստատելուց և նրանց ռազմական բնույթի տեղեկություններ փոխանցելուց։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։